Օրերս հայտնի լրագրող Վերլուծաբան, տասնյակ գրքերի ու հոդվածների հեղինակ, Հայաստանի հանրային ռադիոյի գործադիր տնօրեն Մարկ Գրիգորյանը Շուշիին Արեկացի արվեստի միության հրավերով Արցախում էր։ Հայրենակցի հետ հանդիպումը, իսկ Մարկ Գրիգորյանը մարիական կողմով արցախցի է, հադրութեցի, անցել է ջերմ ու անմիջական ոլորտում։ Իմ Ղարաբաղը ակնարկաշարի մասին զրուցելու հրավեր էր սա։ Սա իմ Ղարաբաղը։ Յոթ մասից բաղկացած Մարկի պատմությունները արցախցիները շատ հավանել են, նույնիսկ ակնարկել, դրանք հավաքագրել ու ամբողջական գիրք դարձնել։ Հեղինակը չի բացառում, ավելին, ասում է, եթե այո, ապա անպայման պիտի ավելացնի նաև Շուշիի մասին պատմությունը, որովհետև այն իր հոգևոր մարիա քաղաքն է համարում։ Մարկ Գրիգորյանը մկրտվել է Շուշիի կանաչ եկեղեցում։ Ղարաբաղի մասին 7 պատմությունները կարելի է կարդալ Gem News կայքում։ Իդեպ, ում խնդրանքով էլ գրվել են էսսեները, ինչպես նաև հեղինակի Facebook-յան անձնական էջում։ Աշխարհի առաջատար լրատվամիջոցներում աշխատած լրագրողի անձնական պատմությունները չափազանց հետաքրքրական են, բայց անպայման բնօրինակով ընթերցելու համար։ Ուստի մենք չենք պատմի դրանց մասին, այլ պարզապես մի բլից հարցաշարք ուղենք Մարկ Գրիգորյանին, որը նույնքան հետաքրքրական է լսել։ Կինո թե թատրոն։ Թատրոն։ Ռադիո թե հեռուստացույց։ Ռադիո իհարկե։ Դասական թե սպորտային հագուստի ոճում։ Երկուսն էլ։ Գիրք թե համակարգիչ։ Չէ, նորից երկուսն էլ, ես գիրք կարդում եմ համակարգչով։ Սևակ թե Տերյան։ Օյ։ Նայած տրամադրություն, որտեղ ինձ համար երկուսն էլ շատ թանկ է։ Ֆուտբոլ թե հոկեյ։ Ֆուտբոլ իհարկե, ինչի մասնախոսքը։ Դիետա թե սպորտ։ Սպորտ։ Facebook թե Twitter։ Այս պահին Facebook, բայց ես վաղվա օրվա մասին ոչ մի երաշխիք չեմ տալիս։ Պոզներ թե Լարի Քինգ։ Լարի Քինգ։ Արցախ թե Ջավախք։ Նորից, այս պահին Արցախ, չնայած մի քանի տարի առաջ ես կասեի երկուսն էլ, հիմա Արցախ։ Ժենգյալով հաց թե Հարիսա։ Իհարկե ժենգյալով հաց ես Հարիսան ընդհանրապես չեմ ուտում։ Առաջին հիշողություններն Արցախից։ Առաջին հիշողությունները մեր Բաքում մեծ, այսպես հաստ բնով թթի ծառ կար, սև թութ էր ու ինքան համով էր։ Որ բարի կամ արտահայտության հետ եք ասոցացնում Արցախը։ Լոխլյավա։ Ղարաբաղյան բարբարից բար, որն առանձնացնում եք մնացյալից։ Քշանալ։ Ձեր սիրելի վայրն Արցախում։ Ես երևի կասեի Դադիվանք գյուղը, հենց գյուղը եւ Դադիվանքը իհարկե, եւ այդ շրջապատը եւ Թարթարգետը, այս զարմանալի բնությունը, այդ ամեն ինչը եւ շատ հաճելի մարդիկ։ Արցախցիների յուրահատկությունն ըստ ձեզ։ Դե պարզապես պիտի ասեմ համառություն, այդ ինչ պիտի ասեմ։ Երկ, որ հիշեցնում է ձեզ Արցախի մասին։ Մի երգ կա, ես այդ երգի անունը չեմ հիշում։ Ես հիշում եմ, որ Ռուբեն Հախվերդյանն էր երգում իր դիսկերից մեկի վրա։ Դա երգ է, երբ հայրը թողնում է տղային տանը, գնում կռվի ու դառնում կանաչ սարեր։ Այդ երգը ինձ հիշեցնում է ոչ այնքան Արցախը, ինչքան պատերազմը, ազատամարտը եւ այն իմ ընկերներին, որոնք որ գնացին ու հետ չվերադարձան։ Դուք սիրում եք Արցախը, որովհետև իմ հայրենիքն է։ Ազատության համար պայքարում կարևոր է։ Պայքարում կարևոր է ներքին ազատությունը։ Մինչև դու ինքդ ազատ չլինես, դու այդ ազատության համար չես կարող պայքարել։ Արցախյան հիմնախնդիրը կլուծվի եթե երկու կողմը կարողանան հասկանալ, թե որտեղ է իրենց շահը։ Այս պահին կողմերը, ոնց ասեմ, բալանս պահելու վրա, եթե քեզ համար լավ է, ուրեմն ինձ համար վատ է, տրամաբանությամբ, պետք է գտնեն այն բաները, որոնք երկուսի համար էլ լավ են։ Նկարագրեք Արցախը 3 բառով։ Ուրեմն, կանաչ ժամ, ճղրդուս, Դադիվանք։ Որն է Արցախի մասին ամենամեծ սուտը, ինչի մասին այլ երկրներում շատ են խոսում։ Չգիտեմ։ Բայց կա արդյոք։ Չգիտեմ։ Եթե գոնե մեկը իմանայի, միանգամից կասեի, բայց չգիտեմ։ Ձեր կարծիքը արցախյան զանգվածային լրատվամիջոցների մասին։ Ինքան աշխատելու գործ ունեն։ Ինչ է փողը։ Փողը ինչ է։ Ես փողի մասին շատ քիչ եմ մտածում կյանքումս։ Կա լավ է, չկա,
Ինչ անի, դե չկա, չկա։ Ձեր թերությունը։ Ես ունեմ մի շարք թերություններ, բայց երևի հիմնական ամենամեծ թերությունը իմ խառնվածքն է։ Ձեր ծնողների ամենամեծ խրատը։ Իմ ամբողջ կյանքը, այսպես թե այնպես, կապված է եղել հորս աշխատանքի, իր մոտեցումների, իր կյանքը տեսնելու հետ, այնպես որ այդ ամեն ինչը շատ մեծ խրատ էր, և երևի գուցե ամենամեծ խրատն այն է, որ եթե ինքը չլիներ, ես լրագրող չէի դառնա, ինքը ինձ ուղղակի դարձրեց լրագրող։ Ում եք կյանքում վստահում։ Ինձ որ հաստատ վստահում եմ, և ընդհանրապես, գիտեք, ես մարդկանց վստահում եմ։ Ես այդ տեսակետից ես ընդունում եմ մարդկանց այնպիսին, ինչպիսին, որ իրենք կան, և հակված եմ վստահել։ Կնոջ ամենամեծ զենքը։ Ժպիտը։ Ինչ է պետք լավ երեկոյի համար։ Ինձ անձամբ լավ երեկոյի համար պետք են լավ զրուցակիցներ և լավ գինի։ Ինչն եք գնահատում ձեր մեջ։ Ես քիչ գիտեմ, ես մի գնահատակելի բան ունեմ, թե չէ, երևի ունեմ։ Հետաքրքրասիրությունը գուցե։ Իսկ դիմացինի։ Նույնը, երբ որ մենք դիմացինի հետ երկուսս էլ հետաքրքրասեր ենք, դա նշանակում է, որ մենք լիքը բաներ ունենք խոսելու, կիսվելու, միասին անելու, իսկ դա լավ է։ Ձեր ոգեշնչման աղբյուրը։ Իմ ոգեշնչման աղբյուրը դիմացինիս աչքերն են։ Ձեր հաջողության բանաձևը։ Ես չգիտեմ, որովհետև հաջողություն բառը ես չեմ սիրում։ Ես սիրում եմ ընթացք բառ, ես սիրում եմ շարժում բառ, ես սիրում եմ ճանապարհ բառը։ Հաջողություն դա նշանակում է, որ վերջ արդեն, հա, կտրվեց։ Էսա հաջողությունը տեղի ունեցավ, հա, չէ, ես սիրում եմ այդ ճանապարհը։ Բացի Հայաստանից և Արցախից, որտեղ կուզենայիք ապրել։ Ջավախքում։ Լուրջ, Ջավախքում։ Իմ կյանքը նման է… Իմ կյանքը նման է իմ կյանքին։ Ես շատ կուզենայի ինչ-որ մի բանի նմանեցնել, չէ, էսա, իմնա, ոչ ոքի չեմ տա։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ձեզ շնորհակալություն։